Ալո, բարև ձեզ, ձեզ այդ կրկին պրիմիկոյ հեշիրի գիրտ և կարուցողական զարդունք բզնունի հեշիրի, այս որովա մեր թեման լինելու է բանը, հիգիեյնեն, այդ ինչ եք սաղր բանարը, այդ լողանը, լվացվել, բան այդ իս սուտի մուտի բաները, ասենք մեր վաղթին ճայալության մտնում էի գետը, ու ես ոչ խարին սես պրխտում էի վրես են, այն քարին սես պրխտում, որ սաղ կեղթերը հելնի։ Միշտ է հետո հրիցիս ոչ խարի հոտ էր կալի, բայց դե իմա ավելավա ոչ խարի հոտ գա, կանցնի միջև էդ բան է, շան հոտ էր կալի։ Այդ զուբնոյի շոտք, մոտք, շոտքը առա կոշիքի համար ընգեր ճան, ասենք մեր բաղթ մենք ոնց էինք անում ասպեր, ես իմ բանը, ռեխը, բանով էի լվանում ատամներս, ատամնաշարս, բանով, խաշլամի ջրով, ողողումների Ասիս ողում էիս, աղպեր, ինչ բակտերիոզ, մակտերիոզ բան, հետ ինչ հարա, տենց, կամ էդ բա, այդ սուտի մուտի բաներ էլ հոյել միան, դուշը, առա դուշը, որը սարա, մեր տուն էի արը, բնակարան, այս վաճարովին ասում եմ, աղպեր, ես լողանում ես էլ, ասմ մետ փորձի, ասեն կյանքում չես տեսի, փորձի մետ հեղուկ տվեց հետը, չէ, շամպույ, շամպույ, ասմ այս է շամպույն է, ասմ այսի բան առասանանով լողացի էլ, այսի ավելի հալմարավան, հա, ու էլ այդ շամպույ է, ասես գլգլացել ուսես, ոչ նում, սա խմեցի, զզվելի մի հատ բան էր, ու ջուրը բացեցի էտ սարը, ջուրը ու տակը կայնաց եմ, աղպեր մեկ ու կեր ժամ կայնացի, զահլ ես գնաց, սարրել էի, այդ շամպույներ բասեինը որը սար, այդ պոս են փորում, մեջը ջուր են լծում, ասում են, բա, չէ ասկցյան կարա, դրա համար լջեր կան, լջակն էր պարման, ոչ է մեծ անոտ ունեմ, տարավասում է, զարդում ճանք, ես մի կիշ բան, մի դիրուսնությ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 ու կաստիմ շլվարով, մետ կաստիմ շլվարով նեմ թապտազա, մոտ 75 թվի էլի, բան, լազիվաստովը սկա ինչա, ոչ եմ տուց էի բերե, հա, առաս ամաչում եմ, ոչ եմ էտ կաստիմ շլվարով նետվեցի դեպետ բասին է, աղպեր, հիմա չեմ կար ոտով, թե մի ոտ 80 կիլոմետր էր էր, հա ինչ եմ ուզում ասում, առար վերջացրեք, էլիս թապվեք ժողորջան, էտ բանա իշյով բուրժուազական բանա ասկան, իշյով բուրժուազական բանա ձևերա, ձևերի մեջ մինգ եք ասկանի, հա, էպիլայիտեր չում եմ ուսում, էպիլայիտերը որ նա ինչ ես կվուր կյավար էտ կապ է, գինար մատ, ասմա չէ հետի բան սարկ հայել է, որ ես ավելորդ մազմուզը կլոշ վրից ուշում հանում ա բան, ասմա մետ էպիլայիտեր ար, ա� ոչ էլ բան աղպեր, ոչ էլ մազ, շատ հեշտ այդ պրոբլեմները լուծել ասկանի, այս որ ժորջան, լսեք մարդ էր է կարա, մարդավար է ապրե կարա, լավ էր, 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 լ